Այս տեսանյութում ձեզ սպասվում են մի շարք հանելուկներ և գլուխ կոտրուկներ։ Դրանք լուծելու համար դուք պետք է առավել շատ կենտրոնանաք։ Մտածելու համար դուք կունենաք 15 վայրկյան ժամանակ։ Բայց եթե ձեզ պետք լինի ավելի շատ, մի քաշվեք և տեսանյութը կանգնեցրեք։ Նաև հավանելու դեպքում դրեք լայքեր, իսկ մենք անցնենք բուն տեսանյութին։ Համար առաջին, ընտանիքում կա 3 երեխա, եթե բազմապատկենք նրանցից յուրաքանչյուրի տարիքը, ապա կստացվի 72, իսկ եթե դրան գումարենք իրար, կստանանք 14. Մտածեք և պատասխանեք, քանի տարեկան է երեխաների յուրաքանչյուրը, եթե հայտնի է, որ մեծ դուստրը սիրում է ելակով պղպղակ։ Հնարավոր է այս հանելուկը ձեզանից շատերին փակուղու առջև է կանգնեցրել, թվում է թե ինչ կապ ունի այստեղ ելակով պղպղակը, բայց իրականում դա կարևոր փաստ է։ Սկզբում կարող է լինել 4 ճիշտ պատասխան յուրաքանչյուր երեխայի համար, բայց քանի որ մեծ դուստրը սիրում է ելակով պղպղակ, մենք գիտենք, որ ընտանիքում կա 1 մեծ երեխա և դա աղջիկ է, նշանակում է միակ ճիշտ պատասխանը, համարվում է առաջինը, աղջիկներից մեկը 8 տարեկան է, իսկ մյուս երեխաները 3 տարեկան։ Համար 2. Մայքը գտնվում է մեծ ջենքի 20-րդ հարկում, որը քիչ հետո կփլվի։ Բոլոր աստիճանները արգելափակված են։ Դրա համար ներքև իջնել մայքը կարող է միայն օգտագործելով 3 վերելակներից մեկը։ Բայց դրանցից յուրաքանչյուրում նրան սպասվում է ինչ-որ վտանգ։ Առաջին վերելակում առկա է թունավոր գազ։ Երկրորդը լցված է եռման ջրով։ Իսկ երրորդ վերելակում կան մի քանի թունավոր օձեր։ Որ վերելակը ընտրի մայքը, որպեսզի փրկվի։ Կանոններից մենք գիտենք, որ երկրորդ վերելակում եռման ջուր է, բայց դա միայն կոնկրետ վերելակում է և նշանակում է, երբ դռները բացվեն, ջուր ուղղակի կհոսի և մայքը կկարողանա օգտվել վերելակից, որպեսզի ցած իջնի։ Դրեք լայք, եթե դուք ճիշտ եք պատասխանել և գնացինք առաջ։ Համար 3. Քաղաքում սկսել է զոմբի ապոկալիպսիսը, Ջոնը գտնվում էր իր փակ տանը, երբ իմացավ, որ փողոցում վխտում են զոմբիները։ Ուղակի դուրս գալ տնից և փախչել արդեն չի հաջողվի, պետք է գտնել պաշտպանվելու համար որևէ արդյունավետ իր, որպեսզի Ջոնը կարողանա հասնել մոտակա ոստիկանություն և այդտեղ պատը սպարվի։ Ջոնին տանը ունի 19-րդ դարի հրացան, որը պատկանում էր իր նախնիներին։ Նաև նիզակ, որը Ջոն օգտագործում էր ընկերների հետ զվարճանալու համար։ Խոհանոցում կան մի քանի դանակ։ Նաև բեյսբոլի բիտա։ Ջոնը իր հետ կարող է տանել միայն 1 զենք, որը ընտրի Ջոնը, որ փրկվի։ Եկեք քննարկենք տրամաբանորեն։ 19-րդ դարի զենքը ավելի շուտ չի կարողանա կրակել։ Նիզակը Ջոնը օգտագործում էր զվարճանալու համար, և քիչ հավանական է, որ նա դրան լավ է տիրապետում։ Խոհանոցային տանակը ոչ այդքան ճիշտ ընտրություն է, քանի որ նա ստիպված կլինի շատ մոտենալ զոմբիներին, իսկ բիտան գործում է հասարակ, և նրա համար պետք չէ հատուկ պատրաստվածություն։ Դրա համար Ջոնին խորհուրդ է տրվում վերցնել հենց դա։ Համար 4. Դետեկտիվը հասնում է այն տունը, որտեղ կատարվել է գողություն։ Տանտիկին ասում է, որ իրեն թալանել են։ Դետեկտիվը խնդրեց կատարվածը ավելի մանրամասն ներկայացնել։ Տանտերը ասում է, որ ինքը քնել էր և երբ արթնացել է, հայտնաբերել է, որ սեյֆից գողացել են ողջ գումարը և թանկարժեք զարդերը։ Նաև նա ասել է, որ այդ պահին բացի Ենիստանը եղել է նաև 2 երեխա։ Մեծ որդին գնդակ էր խաղում տան մոտակայքում, իսկ դուստրը գիրք էր կարդում իր սենյակում։ Դետեկտիվը զրուցեց երեխաների հետ և միանգամից հասկացավ, թե ով է գողը, ով է նա և ինչու։
տանտերը ասում էր, որ նա քնել էր այն ժամանակ, երբ կատարվել է գողությունը։ Բայց նայած դրան, նա ճշգրտորեն բացատրում էր, թե ինչ են արել այդ ժամանակ իր երեխաները։ Ինչպես նա կարող էր դա իմանալ, եթե քնած է եղել, և նշանակում է, տանտերը հենց ինքն է կազմակերպել այդ գողությունը։ Համար 5. Իսկ հիմա առաջադրանք ուշադրության համար, նայեք նկարներին և գտեք երկու միանման պատկերներ։ Համար 6. Վաղ առավոտյան Մայքլը որոշում է գնալ իր աշխատանքին, մոտենալով կայանատեղին, որտեղ կայանված էր իր ավտոմեքենան։ Նա նկատեց, որ ավտոմեքենան տեղում չէ, ինչ որ մեկը գողացել էր։ Ոստիկանը դեպքի վայր հասնելով հարցրեց պահակին, և պահակը ասաց, որ ինքը գտնվում էր իր աշխատասենյակում, և ցավոք այդտեղից չէր երևում այն տեղը, որտեղ կայանված էր Մայքլի ավտոմեքենան։ Բայց պահակը նաև վստահեցրեց, որ առավոտվանից ոչ մի մեքենա դուրս չի եկել իր կայանատեղից, քանի որ կայանատեղին շրջապատված է ցանկապատով։ Եվ միայն ինքը կարող է բացել դարպասները, լսելով այս ամենը և հետազոտելով տարածքը, դետեկտիվը հասկացավ, թե ինչ ձևով են գողացել Մայքլի ավտոմեքենան, ինչպես է դա տեղի ունեցել։ Ձեզանից ամենաուշադիրները երևի նկատած կլինեն, որ կայանատեղի կողքին կա վերամբարձ կռունկ։ Գողերը դրա շնորհիվ կարողացել են աննկատ առևանգել Մայքլի ավտոմեքենան։ Համար 7. Մոլագար առևանգել է Սթիվենին և պահում է նկուղում։ Սթիվենը կարող է փրկվել դուրս գալով 3 դռներից մեկով, բայց դռներից յուրաքանչյուրի հետևում կա մի մեծ վտանգ։ Հենց մարդը բացեց դուռը և ոտքը դրեց դռներից մեկում, միանգամից միանում է մահացու մեխանիզմը։ Առաջին դռան ներսում բաց է թողվելու թունավոր գազ։ Երկրորդում վերևից ցած է ընկնելու 100 կիլոգրամ քաշ ունեցող երկաթ։ Իսկ երրորդ դռան հետևում կան հազարավոր թունավոր բզեզներ, որ դուռը ընտրի Սթիվենը, որպեսզի փրկվի։ Եթե լավ մտածենք, ապա կարող ենք առանց դժվարությունների գտնել պատասխանը։ Սթիվենը կարող է ընտրել երկրորդ դուռը, բայց սկզբում նա պետք է հանի իր կոշիկը և նետի դռան մեջ։ Այդ ժամանակ մեխանիզմը կաշխատի և երկաթը ցած կընկնի։ Դրանից հետո Սթիվենը կարող է անվտանգ անցնել։ Համար 8. Տրամաբանական հանելուկ։ Դուք մտաք ննջասենյակ, այդտեղ կա մեկ մահճակալ, իսկ դրա վրա երկու կատու, կողքերին վազվզում է մեկ շուն, քանի ոտքը սենյակում տվյալ պահին։ Ճիշտ պատասխանը 2, դրանք ձեր ոտքերն են, քանի որ կենթանիներինը թաթեր են, իսկ մահճակալինը հենարաններ։